Ֆուտբոլում հրաշները շարունակվում են, իսկ Ֆուտբոլ Պլյուսն էլ փորձում է մանրակրկիտորեն պատմել այդ մասին։ Մեր նոր համարում առաջարկում են կարդալ։ Հայաստանի բարձրագույն խմբի 25-րդ առաջնությունում կայացավ 19-րդ տուրը։ Քյունիկը հաղթեց Արարատին, Գանձասար կապանը Բանանցին, իսկ Ալաշկերտը առավելության հասավ Գյումրիի Շիրակի նկատմամբ։ Ֆուտբոլ Պլյուսի անդրադարձը բոլոր խաղերին։ Տեսակետներ, մտքեր ու կարծիքներ 19-րդ տուրից։ Հայաստանի հավաքականը չի խաղա Իրանի դեմ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնական հաղորդագրությունը։ Իսկ հարցազրույց չեք վերցնի, եթե չլիներ Հայաստանը։ Հետաքրքիր հարցազրույց Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան Մարկոս Պիցելի հետ։ Բաց մի թողեք ձեր կյանքի կարևորագույն հնարավորությունը, թե ինչպես է սկսել իր կարիերան Ջանլուիջի Բուֆոնը։ Հետաքրքիր և ոգեշնչող պատմություն։ Միջազգային ֆուտբոլում կանխատեսելի և ոչինչ չկա։ Թրիլեր Կամպ Նոյում, որն ավարտվեց դաշտի տերերի համար հեփի էնդով, Մխիթարյանը գոլ է խփում Ռոստովին, իսկ Խաբի Ալոնսոն էլ հայտարարում է կարիերան ավարտելու մասին։ Փաստեր, թվեր ու հոդվածներ հայկական ու միջազգային ֆուտբոլից։ Սա միայն նախաբանն է, մնացածի մասին արդեն թերթում։ Նպատակը նույնն է, գինն ամփոփող։ Հարցրեք հանրապետության բոլոր կրպակներում։ Ֆուտբոլ Պլյուս, ոչ ունենանք, ոչ մի մինուս։